Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ապրիլի 11-ից ուղևորության կմեկնի Մեծ Բրիտանիա եւ Իռլանդիա։ Այնուհետև ապրիլի 12-ին ԱՄՆ-ի նախագահը Հյուսիսային Իռլանդիայից կմեկնի Իռլանդիա։ Ապրիլի 14-ին Բայդենը կավարտի իր այցը, նա կքննարկի առկա գլոբալ մարտահրավերները։ Սպիտակ տունը նշում է, որ ուղևորության լրացուցիչ մանրամասները կհրապարակվեն ավելի ուշ։ Բելարուսում մարտավարական զորավարժություն է անցկացվում երկրի ռազմաօդային ուժերի մասնակցությամբ։ Այս մասին հայտնում է Բելարուսի պաշտպանության նախարարությունը։ Նշվում է, որ զորավարժությունների ընթացքում դիվիզիոնի հրամանատարությունը պետք է որոշում ընդունի տեղաշարժվել եւ երթ իրականացնել դեպի նոր դիրքային շրջան, դիվիզիոնը վերակազմել մարտական կազմավորումների եւ անցնել մարտական հերթապահության։ Առնվազն Փրկարարները մոտ 100 ձկնորսների են իջեցրել պոկված սրցաբեկորի վրայից, որը հոսանքը բաց ծով էր քշել տարել Սախալինի հարավային ափեր։ Դեպքի վայր են ժամանել փրկարարները, նրանք զոհվածների մարմինները դուրս են բերել ափ։ Այժմ Սախալինի հարավում տաք եւ արևոտ եղանակ է, տեղումներ եւ քամի չկան։ Փրկարարները բազմիցս զգուշացրել են սախալինցիներին, որ սառցի վրա դուրս գալը չափազանց վտանգավոր է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Մանհեթենի քրեական դատարանում հերքել է իրեն ներկայացված բոլոր մեղադրանքները, կապված Սթորի Դենիելսի վճարումներ անելու ֆինանսական խարդախության հետ։ Թրամփին մեղադրանքներ են առաջադրվել 34 կետով, վերջինս այս կետերից որևէ մեկով իրեն մեղավոր չի ճանաչել։ Նախկին նախագահը կալանքից ազատվել է, նա 2 ժամ տևած դատական նիստից հետո լքել է դատարանի դահլիճը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ողջունում է Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին եւ ակնկալում է Շվեդիայի շուտափույթ անդամակցությունը դաշինքին։ Մեկ տարուց էլ քիչ անց մենք Ֆինլանդիային ընդունում ենք ՆԱՏՕ, սա պատմության մեջ ամենաարագ վավերացման գործընթացն է, ընդգծել է նա։ Բայդենը կոչ արել Թուրքիային եւ Հունգարիային առանցապաղելու ավարտել վավերացման գործընթացը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը մտադիր են ուժեղացնել համագործակցությունը միջուկային նյութերի ոլորտում, նվազեցնելու կախվածությունը Ռուսաստանի Դաշնությունից։ Խորհուրդը նաեւ դատապարտել է Ռուսաստանի վտանգավոր գործողությունները Զապորոժիայի միջուկային ատոմակայանում, ինչպես նաեւ Ռուսաստանի ծավալած ռազմական գործողություններն Ուկրաինայում, շեշտելով, որ Ուկրաինայի եւ Մոլդովայի ապագան Եվրոպական միության հետ է։